կառավարության հունիս ամսվա գործունեության ամփոփումը։ Հունիսին գործադիրը ներդրումային ծրագրի շրջանակներում մաքսատուրքից ազատման արտոնություն տվեց 3 ընկերության, նախատեսվում է կատարել 3 միլիոն 900 հազար դոլարի ներդրում, կբացվի 84 աշխատատեղ։ Կառավարությունը հավանություն տվեց նվազագույն աշխատավարձը 55000-ից 68000 դրամ դարձնելու նախագծին։ Փոփոխությունը վերաբերելու է մասնավորում աշխատող 45000, պետական ոլորտում 35000 մարդու։ Նախագիծը պետք է ընդունի ազգային ժողովը։ Կառավարությունը մոտ 12 միլիարդ դրամ հատկացրեց առողջապահության նախարարությանը, 1 միլիարդ 750 միլիոն դրամով նախատեսվում է մինչև 18 տարեկանների բուժ սպասարկումն իրականացնել պետպատվերի շրջանակում։ 2019-ին աղետի գոտում 60 ընտանիքի բնակարանային խնդիրը լուծելու համար հատկացվելու է 560 միլիոն դրամ։ Վարչապետ Նիկոլ Փաշինյանը աղետի գոտու խնդիրները լուծելու համար հանձնարարականներ է տվել պատասխանատուներին։ Հունիսին կայացավ Հայաստանի և Եվրամիության միջև գործընկերության խորհրդի երկրորդ նիստը։ ԵՄ-ն հավելյալ 25 միլիոն եվրո կհատկացնի Հայաստանին տրամադրվող աջակցության 2019 թվականի տարեկան գործողությունների ծրագրի շրջանակներում։ Բարձր տեխնոլոգիական արդյունաբերության նախարարությանը դիմաց 100-ից ավելի նորաստեղծ ընկերություններից հարկային արտոնություն է տրվել 41 ընկերության։ Այս գործընթացը շարունակական է լինելու։ Իրավաբանական անձանց պետական ռեգիստրի գործակալությունում գրանցվել է 10490 անհատ ձեռնարկատեր, նախորդ տարվա համեմատ 2915-ով ավելի։ Նոր գրանցված ՍՊ-ների թիվն էլ 2974 է, 2018-ի հունվար-մայիսի համեմատ ավելացել է 941-ով։ Կրթության, գիտության, մշակույթի և սպորտի նախարարության 56 միլիոն 371 հազար դրամի խնայողությունները կառավարության որոշմամբ կուղվեն 9 ուսումնական հաստատության և 1 տարածքային մանկավարժահոգեբանական աջակցության կենտրոնի վերանորոգմանը։ Կառավարությունը հավանություն տվեց սեզոնային զբաղվածության խթանման միջոցով գյուղացիական տնտեսության աջակցության տրամադրում ծրագրին։ Մեկ օրվա համար նախատեսվում է վճարել 4000 դրամ, գյուղատնտեսական տեխնիկայի օգտագործման դեպքում նաև փոխհատուցում 1 ժամվա համար 5000 դրամի չափով։ Ներդրվեց սոցիալական շտապօգնության ինստիտուտը, պետական մարմինները, հասարակական կազմակերպություններն ու անհատները համախմբվել են հրատապ օգնության կարիք ունեցողներին համակարգված ու հասցեական աջակցություն տրամադրելու համար։ Արտակարգ իրավիճակների նախարարությունը հրդեհների կանխարգելման նպատակով մի շարք միջոցառումներ է անցկացնում։ Արդեն մոտ 80 հեկտար տարածքում հրշեջ ծառայության աշխատակիցների հսկողությամբ այրումներ են իրականացվել։ Քաղաքացիները պետական մարմիններին կարող են դիմել եւ նրանցից պատասխան ստանալ նաեւ առցանց։ Ներկայացվեց էլեկտրոնային հարցումների միասնական հարթակը e-request.am։